Իջևանում տեղի ունեցավ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի անդամ Նիկարմ ֆուտբոլային ակումբի նախաձեռնությամբ կազմակերպված պատանիների ֆուտբոլային միջմարզային մրցաշարը, որը նվիրված էր մանկավարժ Վովա Փաշինյանի 85-ամյակին։ Նիկարմ ակումբի հրավերով մրցաշարի եզրափակիչ հանդիպմանը ներկա գտնվեցին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արմեն Մելիքբեկյանը, Տավուշի մարզպետ Հայկ Ղալումյանն ու Լոռու մարզպետ Արամ Ղազարյանը։ Եզրափակիչ խաղում հանդիպեցին Նիկարմ Իջևանի և Օլիմպիկ Ստեփանավանի պատանի ֆուտբոլիստները։ Խաղն ավարտվեց Նիկարմի հաղթանակով 4-1 հաշվով։ Հանդիպման ավարտից հետո մրցաշարի լավագույն ֆուտբոլիստները ստացան անհատական մրցանակներ։ Պարգևատրվեցին բոլոր ակումբների պատանի ֆուտբոլիստները, ինչպես նաև եզրափակչի մասնակիցներն ու մրցաշարում հաղթանակ տոնած Նիկարմ ակումբի սաները։